Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ տնտեսական նոր սահմանափակումներ է կիրառել։ Ըստ ձեզ, այդ սահմանափակումները ավելի շատ տնտեսական, թե քաղաքական բնույթ ունեն։ Չեմ կարա ասեմ։ Եւ են, եւ են։ Երկուսը միասին, երևի։ Երկուսն էլ։ Իշխանության գործոնը, կառավարության ոչ ճիշտ աշխատանքը։ Ռուսաստանի հետ պետք չի նման հարաբերություն ունենալ։ Իսկ դրանում տուժում է հասարակ ժողովուրդը, արտահանողը, դրսում աշխատողը, որը այսօր մեր ձեռնատու չի։ Մարդիկ էլի լավ, վատ մի աշխատանք գտել են, իրանց համար կազմակերպում են, ուղարկում են, տրանսֆերները կանգնած է։ Պետությունը դեֆոլտ է գնում։ Ինձ թվում է քաղաքական։ Իրա ուզածը ինչ է, իրա ուզածը էն ա, որ Հայաստանը իրան ենթարկվի, իրա ուզածը էն ա, որ Հայաստանին ինքը ճնշի, չի ուզում, որ հայերը ապրեն։ Իհարկե ներքին մարդկանց օգնությամբ։ Ինձ համար տարբերություն չկա, չեմ ուտե Հայաստանին ա, կուտեմ, որը եղավ։ Պրոստը եթե էս քաղաքացնեք, էս ամենը ժողովրդին չխառնեք իրար, ամեն ինչ լավ կլինի։ Միայն այսպիսի գեղեցիկ սեր, ուրիշ ոչ մի բան։ Какая разница, դու ինչ մածուն ես ուտում կամ ինչ։ Ես մտածում եմ, որ իրանք ներքին կարգով իրար հետ պայմանավորվածություն ունեն։ Հայաստանն ու Ռուսաստանի ղեկավարները։ Ավելի շուտ քաղաքական։ Դե տենց ուզում ա ճնշի մեր Հայաստանը, բայց ժամանակավոր բան ա ինձ թվում ա։ Պետք է դիմանալ։ Միանշանակ քաղաքական, իհարկե ճնշումներ ա գործադրում, որպեսզի ոչ մեկի հետ հարաբերություններ չունենանք, իսկ Հայաստանը բոլորի հետ ցանկանում է ունենալ լավ հարաբերություններ, բարեկամական հարաբերություններ, առաջ հերթին Ռուսաստանի հետ։ Այդ կոշտ իրանց պնդումներին, բարեբախտաբար մեր խելացի վարչապետը ոչ մի կոշտ արձագանք չի տալիս, բայց մենք մեր շահին պետք է հետևենք, եւ կարծում եմ, որ մենք տնտեսական տենց շատ մեծ նեղություններ չենք ունենա, շատ կարճ ժամանակ գուցե կլինի, բայց Եվրոպան պատրաստ է մեզ օգնել, մենք պիտի մի քիչ խոհեմ լինենք, համբերենք ու ամեն ինչ լավ կլինի։ Էնպես չի, որ պետք չի, որ Ռուսաստանը մեզ ստրուկի կարգավիճակում պահի ու երբ ուզենա փակի, երբ ուզենա բացի, ասի դուք ոչ մեկը չունեք, եւ վերջապես միշտ խառնի մեզ ու Ադրբեջանին։ Լավ կլինի, որ չլինի, ինչ խոսք, սահմանափակումներ։ Կարծում եմ տնտեսական ու քաղաքական միասին իրար հետ փոխկապակցված են։ Քաղաքական։ Կապված մեր իշխանությունների տարած քաղաքականության հետ։ Սխալ քաղաքականություն, ինձ թվում է։ Ռուսաստանը հզոր երկիր է, չի կարող մեղավոր լինի փոքրիկ Հայաստանի մոտ։